Հաջորդ հարցին անցնելով ուզում եմ անդրադառնալ ևս մի թեմայի, որին մենք նախկինում այս դահլիճում անդրադարձել ենք, եւ խոսքը ապահամակարգի շուկայի ազատականացման մասին է։ Այս խոսակցությունը մեծ հաշվով սկսել է նրանից, ընդ որում այդ խոսակցությունը կառավարության ներսում է սկսել եւ ոչ թե կառավարությունից դուրս, երբ որ խնդիր է դրվել, որ մասնավորապես պետական հատվածի բոլոր հիմնարկությունների ապա ավտոպատասխանատվության պարտադիր ապահովագրությունը պիտի իրականացվի մրցութային կարգով։ Երբ որ մենք հետազոտել ենք, տեսել ենք, որ այդտեղ կան խնդիրներ, որտեղ ըստ էության սահմանված են գները ի սկզբանե եւ շուկայական մոտեցում չկա, որից հետո հանձնարարվել է իմ կողմից, որ կառուցակարգերը բարեփոխել այնպես, որ ավտոապահովագրությունը տեղի ունենան բացառապես մրցութային կարգով։ Եվ ահա, մենք այս ճանապարհին կարծում եմ բավականին լավ որոշումներ ենք կայացրել, շատ լուրջ ինստիտուցիոնալ բարեփոխում, որի արդյունքները կվայել են նաև Հայաստանի Հանրապետության ամենակարգապահ քաղաքացիները երթևեկության կանոնների պահպանման իմաստով, եւ պարոն Գալստյան, կխնդրեի ներկայացնել, թե այս առումով մենք ինչ ենք փոխում, եւ եթե չեմ սխալվում, որոշումը ուժի մեջ է մտնում ապրիլի 1-ից։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այո, 2023 թվականի ապրիլի 1-ից անցում ենք կատարում ապա ազատականացված սակագների համակարգին։ Ազատականացումը համակարգի բնականոն զարգացման հաջորդական փուլն է, որովհետև մենք կարծում ենք, որ արդեն բյուրոն թե տեխնիկապես, թե իր կարողությունների տեսանկյունից պատրաստ է ազատական համակարգի անցմանը։ Ավտոսեփականատերերի համար մենք ունենալու ենք իրենց ռիսկերին համարժեք արդար գնի ձևավորման համակարգի ներմուծում, որը նախկինում ըստ էության չենք ունեցել։ Ազատականացման արդյունքում քաղաքացիները ավելի լավ կպատկերացնեն իրենց վարքագծի և ապա պայմանագրի համար վճարվող գումարների միջև եղած կապը։ Երկրորդ բանը, ինչը կուզեի նշել, որ գների ազատականացման արդյունքում կվերանան վարորդների անհատական վարքագծի հետ կապ չունեցող գործոնները։ Օրինակ, մենք ունեինք խմբային մոտեցում տաքսիստների համար, կամ խմբային մոտեցում միջև 80 զիահուշ ունեցող մեքենաների սեփականատերերի համար, այդ կառուցակարգերը այլևս չեն գործելու, գործելու է ազատ շուկայական մեխանիզմ, որը, ինչպես նշեցի, վարորդի կարգապահական, ինչպես դուք էլ նշեցիք, կամ անհատական տվյալները ըստ էության ձևավորելու են այն սակագինը, որ ինքը վճարելու է ապայի համար։ Հիմա տեխնիկական տեսանկյունից երկու բան նշեմ։ Քաղաքացիները այսուհետ առցանց հարթակով, հիմա գործում է տեստային հարթակը, բայց ապրիլի 1-ից լինելու է արդեն փաստացի հարթակը, իրենք առցանց հարթակում ապա պայմանագիր կնքելիս միաժամանակ տեսնելու են բոլոր ապահովագրական ընկերությունների գնահատարկները, ու ըստ այդմ իրենք կարող են ընտրել իրենց համար լավագույն գին որակ հարաբերակցությունը։ ԱՊԱ բյուրոյի կողմից նախապես նաև որոշակի մոդելավորման աշխատանքներ են իրականացվել, ու նախնական տվյալները փաստում են հետևյալի մասին. Եթե օրինակ բոլոր ավտոսեփականատերերը ընտրեն իրենց առաջարկվող գներից նվազագույնը, ապա 56%-ի համար գները կնվազեն, 21%-ի համար գները գրեթե չեն փոխվի, 23%-ի համար գները կթանկանան։ Սա չի վերաբերվում իհարկե բոնուս մալուսի կիրառմանը, սա վերաբերում է բազային պայմանագրին։ Բնականաբար բոնուս մալուսի հետ կապված հարցերը կառաջանան անհատական տվյալները մուտքագրելուց հետո, գինը կձևավորվի այդ երկուսի համադրման արդյունքում։ Այսքան, շնորհակալություն։ Ըստ էության 23%-ը, ում համար գինը կարող է փոխվել, այսինքն բարձանալ, մեր այն սիրելի հայրենակիցների մասին է խոսքը, ովքեր առանձնապես նախանձախնդիր չեն երթևեկության կանոնները պահպանելու հարցում, և նաև այստեղ մենք կարծում ենք, որ ինչ որ առումով անհատական մոտեցումները ավելի ճիշտ են, իհարկե դա կապված կլինի նաև մեքենայի ձիաուժի հետ, ամենատարբեր հանգամանքների հետ, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ հետևյալը. Արձանագրում ենք, որ 56%-ի համար գինը փոխվելու է,
նվազելու է, 21%-ի համար մնալու է նույնը, ընդհանուր առմամբ այս փոփոխությունները հնարավորություն են տալիս նաև որակական փոփոխությունները քաջալերել, այդ թվում ավտոպարկի տրամաբանության առումով եւ նաեւ վարքագծային առումով եւ կարծում եմ շատ կարեւոր ինստիտուցիոնալ փոփոխություն է եւ ամենակարեւորը այլևս որևէ պետական հիմնարկ չունի որևէ խոչընդոտ ավտոմեքենաների ապահովագրությունը իրականացնել բացառապես մրցութային կարգով եւ ես հույս ունեմ որ մենք այս թեման մեկ ընդմիշտ փակեցինք վերջ այլևս որևէ պետական գերատեսչություն իրավունք չունի ապա պայմանագիր կնքել առանց մրցույթի։ Իսկ մրցույթն էլ շատ պարզ է, պարզ մրցույթ է, ով նվազագույն գինը առաջարկեց, ըստ էության նա էլ հաղթելու է այդ մրցույթներում։ Այսքանը ապայի մասին, ևս մի թեմա եմ ուզում